Արև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, բնիկ ժողովուրդների համաշխարհային օրը, Բաքու միջազգային հանրության աշկին ռչին կոպտորեն ոչնչացնում է հայկական մշակութային ժառանգությունը էթնոս, Բաքուն հայկական մշակութը ջնջում է Վենետիկա, Ֆոսկարի համասանի պրոֆեսորին հոդվածը, Արևմտյան Հայաստան, Ախտամար կղզի, Արդահան Քինալյանը, ԵՏ բիդա հայրենիք մտորումների մասին, Արևմտյան Հայաստան վանակատուն են անհետացման վտանգի տակի, Արտուր Ալեքսանյանը Օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր։ Օգոստոսի 9-ը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի կողմից 1994 թվականին հռչակվել է բնիկ ժողովրդների միջազգային օր ու նշվում է ամեն տարի։ 1994 թվականին այսօրը կայացել է բնիկ ազգերի հարցերով մարդու իրավունքների պաշտպանության ու խթանման ենթահանձնաժողովի աշխատանքային խմբի Բեռլինի ստեղծել ասվալավեր աշխարհի բնիկ ազգերի միջազգային այսօրը մունքհարգանքի տուրքընկ մատուցում բնիկ ժողովրդների մշակութային հարստությանը այն հատուկ ներդրմանը վերը իրանք ունենում են աշխարհի ժողովրդների ընտանիքում։ Մունք հիշումք նաև այն հսկայական դժվարությունեն, որոնց բախվում են բնիկները, անթույլատրելի զանգվածային աղքատությունից ու հիվանդություններից մինչև կարողությունից զրկում խտրականություն ու մարդու հիմնարար իրավունքների մերժում։ Բնիկ ժողովրդների իրավունքների պաշտպանությունը այն հարցն է, վերին հետի Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը երկան տարին է պայքարում, հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունը 2024 թվականին Ժնև մասնակցել է բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նստաշրջանին։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի ամբողջական փաթեթը մակինա փոխանցել Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմինե Աբրահամյանը, ով խոսել է Արցախաբնիկ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մասին։ Արմինե Աբրահամյանը շեշտել է, որ 2021 թվականից սկսած Արևմտյան Հայաստանը որպես բնիկ պետություն շարունակում ակուպացվել Թուրքիայի Բաքվի կողմից հունցի հյուսիսային Կիպրոսը 1974 թվականից։ Արևմտյան Հայաստանը հայ ազգը ունի բնիկ ժողովրդի աննախադեպ իրավական կարգավիճակը, օրինակելի է սաղային ժողովուրդների հետի, հովեր օզումն իրացին իրենց ինքնորոշման իրավունքներ։ Բաքուն ոչնչացնում ու փոխում է հայկական մշակութային ժառանգությունը։ Արցախ հունական հեղինակավոր էթնոս լարատվական ու վերլուծական կայքը հրապարակա մշակութային ժառանգության փորձագետ Արմինե Տիգրանյանին ծավալուն հոդվածը Բաքվի կողմից Արցախի հայկական մշակութային հոգևոր ժառանգության ոչնչացման մասին շտեղ մանրամասն անդադարձ է կատարվում պատմական մշակութային ու հոգևոր գոթողների պղծման անհետացման դեպքերին։ Բաքու միջազգային հանրության աշկին ռչին կոպտորեն ոչնչացնում է հայկական մշակութային ժառանգությունը, անտեսելով նման գործողությունների ձեռք մնալի միջազգային դատարանի որոշումը։ Այս որոշումը Ադրբեջանին ուղղակի ձևով հրահանգала դադարեցնել հայկական մշակութային գոթողների ոչնչացումը, պղծումն ու ավերումը։ Լարելա վիրավիճակը Բաքուն կանխալա ՅՈՒՆԵՍԿՕ-ին փաստագրելու ու հետագա ոչնչացումը կանխել նպատակավ առաքելությունների մուտքը տարածաշրջան, նշվում է հոդվածագիրը։ Հունաստանում Հայաստանի դեսպանություն։ Վատիկանյան ավանդույթը հրապարակալա Վենետիկա Ֆոսկարի համալսարանի պրոֆեսոր Ալդո Ֆերարի հոդվածը Ադրբեջանա կողմից Արցախի հայկական մշակութային ժառանգության ոչնչացման քաղաքականության մասին։ Արցախը սպես Ադրբեջանը ջնջում է հայկական մշակույթը խորագրավ հոդվածը միտալացի պրոֆեսորը Հողոմոնելա Քոկոզես Հերիթեյջ ոչ հետազոտական ծրագրի ներկայացրած փաստային շեշտմավեր 2023 թվականի սեպտեմբերին Արցախի անկումանը յետ ավելի քան 50 մշակութային հայկական վայրեր ոչնչացվան կամ վնասվան։ Հայերն ադրբեջանցիք շատ հակասական հարաբերություններ ունին։ Սկսած 1905 թվականի ռուսական առաջին հեղափոխության ժամանակ բռնկված կատաղի հակամարտությունից 1918-ից 1920 թվականին ռուսական կայսրության փլուզմանը հաջորդալն այլ դաժան բախումն է։ Նախիջևանանը Արցախի վիճելեղ շրջանն Բաքվին վերագրել է խորհրդային ընտրությունն ուժեղացրան երկու երկրների միջև ճշտամտությունը։ Արցախի հայերի Հայաստան միանալի խնդրանք 1980 թվականին սկզբում պատճառատարալ իրենց դեմ ջարդերի ադրբեջանական Սումգայիթ ու Բաքու քաղաքներում։ 1992-1994 թվականների պատերազմը ծննդատվա միջազգային հանրության կողմից Չեչենիան ճանաչված Արցախի հայկական հանրապետությանը վերիմասնել էր կազմերից նաև ադրբեջանցիներով նախկինում բնակեցված տարածքն է։ Նշման հոդվածի հեղինակը Ալդո Ֆերարին հավելալավեր 3 տասնամյակի դիվանագիտական բանակցությունն արդյունք տվալ չն մինչև ադրբեջանը վերականգնալ տարածաշրջանի նկատմամբ ամբողջական վերահսկողությունը ախր 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբերյան հաղթական պատերազմով հետո 2023 թվականի սեպտեմբերին կարճատե բայց արյունալի ռազմական միջամտությամբ։ Ախտամար կղզի կամ պրոստը Ախտամարը Վանալճի մհենգվա 4 կղզիներա միննա։ Կղզու անվանումը եկալա հին հայկական լեգենդի հերոս Թամարի անունն։ Այդ լեգենդի հիման երայ հայ մեծանուն գրող Հովանես Թումանյանը գիրել ուրան Ախտամար պոեմը։ Կղզում պահպանվել է Հայաստանի ճարտարապետական հուշարձանը Սուրբ Խաչ եկեղեցին վերը զարդարվածը, որում նա նկարներ ա ու քարե փորագրություններա։ Եկեղեցին կառուցվել է 915-ից 921 թվականներին ճարտարապետ Մանուելի կողմից։ Ախտամար կղզում պահպանվել են 10-րդ դարի նվահանգստի ավերակներ։
Մելինե Հարությունյանին ամառալում Մերի Չոլոյաններին Արդահանում կատարած ճանապարհորդություն ներկայացմամբ հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմական վայրերի բացահայտումն է տրանս վերականգնման կարևորությունը։ Ուղևորությունը ղեկավարել Իսալալ Ջորջ Աջայանը։ Իրան գտնվալն հայրենիքում, վերին քաղաքական կյանքը մենք դրսևորում ենք խոտերի, լեռների, վարի ծաղիկներին, արվակների միջին։ Իրանք վերհիշալն իրանց ծաղիկների պատմությունն այս վայրերի մասին տրանս մեջ հիշատակված բարդիներն ակակացնեն ու միանգամից ամեն ինչ այնքան ծանոթ հալա թվալիս։ Տիգրանակերտ ասան բնության անհերքելի գեղեցկությունը։ Քայլելով Տիգրանակերտի փողոցներով իրենք զգացան թահունցա Թուրքիայի կողմից հայերին իրենց բնիկ վայրի ջինջերը զուգակցվում տեղացիների կողմից ցուցաբերվող լռության հետ ու վերդիմադրում են անհետացման ջանքերին հայ ինելա։ Ստեղ տեսան հայկական բողոքական եկեղեցին ու նախկին հայ առաքելական Սուրբ Սարգիս եկեղեցին վերվերած վան թանգարանների։ Ավելի քան 50 տարի առաջ քաղաքը հայ կաթողիկ եկեղեցին վերվերափոխված էր Դիարբեքիրի համալսարանի։ Այս վայրերում տեսանելի լինելալ հայկական եկեղեցական սրբավայրերի հատկանիշներն ախաչերը։ Հեռանալով Տիգրանակերտան իրանք այցելանում Մալացիա, հետո Պոլիս։ Ստեղ Օսմանյան կայսրության կառավարությունը 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանության վախտը մահվանահասցրել հայերի քարավաններ։ Հնցնելով այս վայրերի կողքավը շտեղ փորձալում ոչնչացնի մի սաղ ազգ իրանք զգացան ցեղասպանության անձրևոտ ու անպամած եղանակը, ինչու իրանց ստիպալավել լացինին։ Իրանք քեցան նաև Էրզրում ու Կարս, կողնելա մի քանի պահպանված շենքերի կողքին վեր հայկականը։ Կիսալուսնավ ու աստղավ արյան կարմիր դրոշներն ծածանվելիս նելալ ամենտեղ ու իրանք զգացան ճնշման անդադար ռիթմը։ Փորձալուն գույքագրին այն ինչ մնացալ է հայկական պատմական վայրերում, երբեմն տեսնելով եկեղեցիներ վերվերած վալան բնակելի տների, գյումերի, մզկիտների, այգիների կամ շկոլների, այլ դեպքերում իրանց դիմավորելիս նելալ տերտակ դաշնը, լռությունը կամ անաղար բարձրադիր խաչքարենը հպարտ եկեղեցիներն վերպահում են հարյուրավոր ուխտավորների խաչերնա անթիվ աղոթքն է, շարունակելի հայ ժողովրդի գոյատևումն է աճը։ Իրանք դատապարտ տան հայկական բարի բացակայությունը թանգարաններում շտեղ պատմություն ներկայացումա, բայց հայկական նախշերավ ու տառերավ զարդարված արձեֆակտներին հեղինակներ նկարագրվում են որպես ուրարտացին է։ Արևմտյան Հայաստան քինալը ամեն հայի հետի նպատակա ճինչելի հայրենիքի վայրերա, խորացնելի հարաբերությունն դրանց հետ, այլ ոչ թե զվարճալի ճանապարհորդություն ստի կոչված բիդա արևելյան Թուրքիա։ Վանա կատուն կիսա երկարագեղմ ընտանի կատուներին ցեղատեսակն ավերը սերում է հայկական լեռնաշխարհի Վանա լճին շրջակա ափամերձ տարածքները։ Տարածված այլ Թուրքիայի կողմից օկուպացված արևմտյան Հայաստանը տարածքում հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից տարիներ հետո թուրքերը Վանա կատվին հարչակալ իրանց նախնիների ժառանգությունն ու ազգային արժեք։ 1987 թվականին Թուրքիա ստեղծվել է Վանա կատվին հետազոտական ինստիտուտը, վերը զբաղվում է նաև կատուների բուծմամբ։ Բայց թուրք սելեկցիոներն զբաղված են լալ ցեղատեսակի ուծացմամբ, խաչասերելով անգորա ցեղատեսակի կատուներին հետ իրական կանաց փողես սելեկցիոն գործը կարի ցեղատեսակին ամբողջությամբ փոխե կամ դաժե հսցնե անհետացման վտանգի։ Հունահռոմեական ոչի ըմբիշ օլիմպիական խաղերի ոսկե արծաթե բրոնզե մեդալակիր աշխարհակարագյու Եվրոպայի 7-ակի չեմպիոն 97 կիլոգրամային Արտուր Ալեքսանյանը կարիերայում երկրորդ դնումը տարել օլիմպիական խաղերի փոխչեմպիոնը։ Փարիզ 2024 թվականի օլիմպիական խաղերին եզրափակչին վախտը Ալեքսանյանը գոտեմար տալա օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր աշխարհահասիայի չեմպիոն ասիական խաղերի հաղթող Իրանցի Մոհամեդ Հադի Սարավիին հետ ու 1-4 հաշվով զիջալա մրցակցին։ Հիշեցնենք, մեկնարկում Ալեքսանյանը ժամանակից շուտ 9-0 հաշվով առավելության հասել Հարավային Կորեայի ներկայացուցիչ Սինջուն Կիմի նկատմամբ։ Քառորդ եզրափակչումը հայ ըմբիշը գոտեմար տալա Ուզբեկստանի ներկայացուցիչ աշխարհափող չեմպիոն 40-ամյա Ռուստամ Ասակալովին հետ ու վերջին վարկյաններին կամային պեցի որակների շնորհիվ տպավորի հաղթանակա տարալ 9-5 հաշվով։ Իսկ իսկ այս եզրափակչումը 5-3 հաշվով փայլուն հաղթանակա տալ Կուբացի Գաբրիել Ռուսիլոյի նկատմամբ։ Ալեքսանյանը երրորդ դնումը անընդմեջ դուրս եկալ օլիմպիական խաղերի եզրափակիչ, սա Հայաստանի երրորդ մեդալն այլ Փարիզա օլիմպիական խաղերումը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետ այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։